Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, Օրնուր Փաթը եւ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում իմ իրավունքը հեռուստածրագրի հերթական թողարկումն է։ Մեր ծրագրի շրջանակներում այսօր խոսելու ենք նվիրատվության պայմանագրի մասին։ Յուրաքանչյուր հասարակության մեջ անձինք, իրավաբանական անձինք նաեւ այդ թվում, ձեռք են բերում սեփականության իրավունք, օրենքով սահմանված հիմքերի առկայության դեպքում եւ օրենքով սահմանված եղանակներով։ Մեր երկրում սեփականության իրավունքի ձեռքբերման հիմքերը թվարկված են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով եւ օրենսդրական կարգավորումը թույլ է տալիս բարձրաձայնելու, որ սեփականության իրավունքի ձեռքբերման եղանակները երկուսն են՝ սկզբնական եղանակով եւ ածանցյալ եղանակով։ Ածանցյալ եղանակով գույքի նկատմամբ սեփականության իրավունքի ձեռքբերման հիմքերից մեկն է նվիրատվության պայմանագրերի ուժով սեփականության իրավունքի ձեռքբերումն է։ Նվիրատվության պայմանագիրը ինքնին գործարքի տեսակ է, երկկողմ գործարքի տեսակ է, քանի որ ինչու ենք ասում երկկողմ գործարք է, որովհետև այն նվիրատուն նվիրում է, նվիրառուն այն ստանում է, այսինքն երկու կողմերի կամ արտահայտությունն է պետք։ Երկու կողմերի համար են ծագում իրավունքներ եւ պարտականություններ։ Դրա համար էլ այն դասվում է երկկողմ գործարքների շարքին։ Նվիրատվության պայմանագրի առարկա կարող է հանդիսանալ յուրաքանչյուր գույք, որը գտնվում է քաղաքացիական շրջանառության մեջ։ Նվիրատվության պայմանագրի վերաբերյալ նկատմամբ տարածվում են ընդհանրապես օրենքով կարգավորված գործարքների վերաբերյալ բոլոր դրույթները։ Այստեղ ինչու՞ն է տարբերակումը, եթե նվիրատվության պայմանագրի առարկան անշարժ գույք չէ, օրինակ բնակարան չէ, այն կարող է կնքվել հասարակգրավոր ձևով, կամ կարող են քարոզիա կյանքում բազմաթիվ գործարքներ են կատարվում նվիրատվության, օրինակ դուք ինձ գրիչ եք նվիրում կամ ես ձեզ գիրք եմ նվիրում, չէ, սա պարտադիր չէ, որպեսզի կնքվի գրավոր եղանակով։ Ես ձեզ նվիրում եմ, դուք ընդունում եք նվերը, գործարքը համարվում է կնքված, իսկ օրենսդրական կարգավորման ուժով իդեմս քաղաքացիական օրենսգրքի 76-6-ի տվյալ պարագայում գույքի նկատմամբ սեփականության իրավունքը ծագում է այն հանձնելու պահից, որը չեն կարող տարածել անշարժ գույքի նկատմամբ։ Անշարժ գույքի նկատմամբ մենք այստեղ պետք է օգտվենք ինչպես քաղաքացիական օրենքով սահմանված կարգավորումներից, այնպես էլ գույքի նկատմամբ օրենքով սահմանված այլ եղանակներով։ Նվիրատվության պայմանագիրը անշարժ գույքի նկատմամբ կարող է կնքվել միայն գրավոր տեսքով։ Նվիրատվության պայմանագիրը ունի երկու կողմ. նվիրատուն, ում սեփականության իրավունքով պատկանում է գույքը եւ նա կամք է արտահայտում այն փոխանցելու մեկ այլ անձի, եւ նվիրառուն, ով ընդունում է գույքը։ Նվիրատուն, երբ որ հանձնում է նվերը, նվիրառուն իրավունք ունի նաև չընդունելու այդ նվերը։ Եվ այս պարագայում գործարքը համարվում է չկնքված։ Եթե կնքված չի, գործարքի մասին որևէ խոսք արդեն ավելորդ է ասելը։ Ցանկացած նվիրառու իրավունք ունի հրաժարվելու նվիրատվուի առաջարկած նվերից։ Հետևաբար այստեղ այլ բան կարիք էլ չկա ավելացնելու, որովհետև եթե ես չեմ ընդունում նվերը, ապա գործարքը համարվում է չկնքված, հետևաբար այն չի կարող ունենալ որևէ իրավաբանական հետևանք։ Իսկ պայմանագրի ազատության սկզբունքի համաձայն, որը հիմնական սկզբունքներից մեկն է քաղաքացիական իրավունքի, կողմերը իրենք են որոշում ձեռք բերեն համապատասխան իրավունքներ եւ պարտականություններ, թե ոչ։ Պատասխանատվության մասին կարող է խոսք լինել միայն այն պարագայում, եթե նվիրատվության պայմանագիրը արդեն իսկ կնքված, նո անբավերության հետևանքները արդեն կգա գործելու, որոնք նույնպես վերաբերվում են գործարքներ բաժնում քաղաքացիական օրենսգրքի հստակ կարգավորված է այս հարցը, և վրա կհասնի այն հետևանքը, ինչ որ տվյալ պարագայում նախատեսում է օրենսդիրը։ Գոյություն չունեցող որևէ երևույթի վերաբերյալ չեն կարող հետևանքներ ծագել։ Եթե անձը որոշել է որևէ իր իրավունք փոխանցել նվիրատվության եղանակով մեկ այլ ֆիզիկական կամ իրավաբանական անձի, և այդ մարդը չունի օրենքով նախատեսված սահմանափակումները, օրինակ դատարանի վճռով նա ճանաչվել է անգործունակ, անգործունակ քաղաքացին չի կարող որևէ գործարք կատարել, եթե անձը չի հասել այն տարիքին, որը
որը որեզդիրը նրան իրավունք է վերապահում, լիազորում է կատարելու որոշակի գործողություններ։ Օրինակ, անչափահաս անձը, 18 տարին ծլրացած անձը, որը չունի սեփականության իրավունք, նա չի կարող որևէ գույք նվիրել, բայց 14 տարեկան անձը, որին պատկանում է գրիչը կամ գիրքը, իրավունք ունի իր դասընկերոջը այդ նվերը հանձնելու։ Նվիրատվության պայմանագրի առարկա կարող է հանդիսանալ քաղաքացիական շրջանառության մեջ գտնվող յուրաքանչյուր գույք, չի կարող նվիրատվության առարկա հանդիսանալ պետության սեփականությունը։ Այն օբյեկտները, որոնք հանդիսանում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սեփականությունը, չի կարող որևէ մեկի կողմից նվիրատվության առարկա հանդիսանալ։ Մի սահմանափակում դա է, հաջորդ սահմանափակումը, երբ որ գույքը ունի մի քանի բաժնային սեփականության մասին է խոսքը, եթե կողմը բաժնային սեփականության մյուս մասնակիցները համաձայն չեն, ապա չի կարող այդ գործարքը կնքվել, իսկ եթե կնքվել է, կարող է հետագայում դա անվավերջանացվել օրենքով նախատեսված կարգով։ Ընդհանուր համատեղ սեփականությունը դեռևս բաժնային սեփականություն չի, որովհետև բաժնային սեփականությունը սեփականության այն տեսակն է, երբ որ ընդհանուր սեփականության մեջ յուրաքանչյուր բաժինը որոշված է։ Ասենք, եթե բնակարան ունի 4 համասեփականատերեր և սեփականատերերը ունեն հավասար իրավունք բնականաբար այդ գույքի նկատմամբ, ապա այս պարագայում 4-ից յուրաքանչյուրը ըստ տրամաբանության ունի 1/4-ը, չէ՞, տվյալ գույքի նկատմամբ։ Եթե իրենց մեջ վեճ չկա, իրենք կարող են դա այդպես էլ բաժանել, իսկ եթե իրենց մեջ վեճ կա, համասեփականատերերի միջև վեճ կա, նրանք պետք է դիմեն և բաժինները առանձնացնեն։ Բաժիներն առանձնացնելուց հետո կորոշվի յուրաքանչյուրի բաժնի չափը, և եթե ես գույքի համասեփականատերերից մեկն եմ, որոշել եմ 1/4 բաժինը նվիրել մեկ այլ անձի, ապա մնացած 3 համասեփականատերերի համաձայնությունը անդրաժեշտ է։ Այս պարագայում գործում է գործարքների վերաբերյալ դրույթները, օրենսդրական այս կարգավորումն է այս ոլորտում գործում նաև այս հարցի նկատմամբ։ Խնդիրը ինչու՞մն է, եթե կնքվել է պայմանագիր նվիրատվության, հանձնվել է գույքը, եթե նոր սեփականատերը արդեն իսկ ձեռք է բերել այդ գույքի նկատմամբ սեփականության իրավունք, օրինակ անշար գույքի նկատմամբ սեփականության իրավունքը ծագում է իրավունքը գրանցելու պահից, այլ գործարքների պարագայում գույքը հանձնելու պահին, եթե անշարժ գույք չէ և գրանցման անհրաժեշտություն չկա, ապա գույքը հանձնելու պահին, այ շատ հաճախ հիմա արդեն լինում են այնպիսի դեպքեր, երբ քաղաքացին մեկ ուրիշ քաղաքացուն նվիրում է ավտոմեքենա, շարժական գույք, սակայն ավտոմեքենան էլ արդեն պետք է գրանցվի, եթե չի գրանցել ավտոմեքենայի նկատմամբ սեփականության իրավունքը, ապա նախկին սեփականատերն է կրում այդ մեքենայի հետ կապված բոլոր պատասխանատվությունները։ Նվիրատվությունը կարող է վերածվել միայն այն դեպքում, եթե անձը դիմում է դատարան, նվիրատվության պայմանագիրը անվավեր կամ ոչինչ ճանաչելու պահանջով։ Նվիրատվության պայմանագիրը կարող է անվավեր ճանաչվել գործարքի անվավերության առաջադրված պայմաններում միայն, ինչպես որ նախատեսված է օրենքով։ Նվիրատվության պայմանագիրը կարող է անվավեր ճանաչել, եթե պայմանագիրը ստորագրել է ոչ այն անձը, ում սեփականության իրավունքով պատկանում է գույքը, կեղծել են ստորագրությունը, կամ պայմանագրի իրական պայմաններից որևէ մեկը չի պահպանվել, այս պարագայում կարող է անվավեր ճանաչել։ Նվիրատվության պայմանագրի վերացման հիմքերը սահմանված են քաղաքացիական օրենսգրքի 601 հոդվածով, որում կարգավորված են այն բոլոր դեպքերը, երբ նվիրատվությունը կարող է վերացվել։ Օրինակ, կոնկրետ ո՞ր պարագայում կարող է վերացվել, կարգավորումն ինչպիսին է։ Նվիրատուն իրավունք ունի վերացնել նվիրատվությունը, եթե նվիրառուն ոտնձգություն է կատարել նրա կամ նրա ընտանիքի անդամներից կամ մերձավոր ազգականներից որևէ կյանքի դեմ կամ նվիրատուին դիտավորյալ պատճառել է մարմնական վնասվածքներ, կամ
նվիրառուն կյանքից դիտավորյալ ձեռքում է նվիրատուին, ապա դատարանում նվիրատվությունը վերացնելու պահանջի իրավունք ունեն նվիրատուի ժառանգները։ Մեկ այլ պարագայում նվիրատուն իրավունք ունի դատական կարգով պահանջել վերադարձնելու նվիրատվությունը, եթե նվիրառուի վերաբերմունքը նրա նվիրած գույքի նկատմամբ, որը նվիրատուի համար իրենից ոչ գույքային մեծ արժեք է ներկայացնում, դրա անդառնալի կորստի սպառնալիք է ստեղծում։ Մյուս պարագայում օրենքով կարգավորված դեպքերում իրավաբանական անձի կողմից կատարված նվիրատվությունները կարող են վերացվել դատարանի կողմից, եթե կան դրա համար նախատեսված անհրաժեշտ հիմքերը։ Այստեղ հարցնրանումն է, որ սերտորեն կապված է դատավարությունը նյութական նորմերի հետ, և այստեղ պետք է պահպանվի նաև դրա անբավեր ճանաչման դատավարական կարգ։ Օրինակ, մայրը բնակարան նվիրել է իր աղջկան կամ որդուն, որից հետո երեխան մոր նկատմամբ ոտնձգություն է կատարել, փորձել է սպանել նրան, կամ լինում են դեպքեր նաև և սպանում են, մարմնական վնասվածքներ է պատճառել, և այդ բոլոր ապացույցները արդեն իսկ կան։ Եթե կան, այս պարագայում կարող է վերացվել նվիրատվություն, իսկ ընդհանրապես պայմանագրի վերացման հիմքերը, գործարքի անվավերության հիմքերը սահմանված են քաղաքացիական օրենսգրքով, և այս հիմքերից որևէ մեկի առկայության պարագայում դարձյալ կարող է նվիրատվության պայմանագիրը անվավեր ճանաչվել։ Հատկապես, օրինակ, խոսքը վերաբերվում է պայմանագրի էական պայմաններին։ Նու նվիրատվությունը դա անհատույց պայմանագիր է, նա գինչ ունի, հետևաբար կարող ենք ասել կնքմանը, երբակնքվել, ստորագրությունները կեղծելուն և այլը։ Կարող են պրակտիկայից ասել, ոչ քիչ չեն, չեմ կարող ասել, որ հաճախ են, համեն այն դեպս քիչ չեն, հիմնականում մարդկանց մեջ այն թյուր կարծիքն է ստեղծվում, որ եթե նվիրել է, փոշմանել կարող է հետ վերցնել, բայց փոշմանելը նվիրատվությունը վերացնելու հիմք չի կարող հանդիսանալ, չես կարող այդ հիմքով վերցնել և անվավեր ճանաչել նվիրատվության պայմանագիրը։ Ամբողջ դժբախտությունը հենց նրանում է, որ նվիրատվության պայմանագիրը կնքելուց կողմերը ընդհանրապես պայմանագիրը, ես ինչքան հասկացել եմ, մեծ մասամբ չեն կարդում, պետք է պայմանագրի յուրաքանչյուր կետը կարդալ։ Այստեղ շատ մեծ է նոտարական գրասենյակների, փաստաբանների դերը, որովհետև եթե մարդը իրավագիտակից չէ, ապա կարող են թույլ տալ բազմաթիվ սխալներ, նույնիսկ իրավաբանների մեծ մասը կարող են պայմանագիրը ստորագրել առանց ամբողջը ընթերցելու, ծնողն էլ երեխային ասում է, ինձ կխնամես մինչև իմ կյանքի վերջ, ես ծնը նվիրում եմ քեզ, ու ասում է կպահեմ, այո, հետագայում դա չի արձանագրվում, չի ֆիքսվում պայմանագրի առանցին կետով, և երբ որ դիմում են արդեն դատարան, պարզում է պայմանագրում նման կետ գոյություն չունի, պայմանագիրը ընդամենը ես նվիրում եմ, դուք ստացել եք, այլևս ոչինչ չես կարող անել այդ հիմքով, դրա համար այո, պայմանագրում կարող է, դա արդեն կլինի պայմանով կնքված պայմանագիր, եթե կա նման կետ, և եթե կողմն էլ բերի դատարան հիմքեր, որ նա չի կատարել պայմանագրի այդ պայմանը, սա էական պայմաններից մեկն է դառնում, այդ պարագայում հնարավոր է նվիրատվության պայմանագիրը անվավեր ճանաչել, իսկ եթե նման կետ չկա, բնականաբար չես կարող, նոտարը կարող է ինքը խորհրդատվություն տալ և բացատրել, բայց ավելի ճիշտ կլինի յուրաքանչյուր գործարք կատարելուց առաջ դիմել փաստաբանական գրասենյակին, իմանալ տվյալ պայմանագրին առաջադրվող բոլոր պայմանների մասին, ինչպես նաև իմանալ, թե կոնկրետ իրենք ինչ նպատակով, ինչ են ուզում կատարել, որից հետո նոր կնքեն համապատասխան պայմանագիրը։ Այս պարագայի միգուցե հետագայում խոսք էստեղ միայն դատական վեճերին չի վերաբերում, խոսքը վերաբերում է նաև մարդկային գործոնին, մարդկային հարաբերություններին, շատ ավելի քիչ կլինի այդ իրար ճիշտ չհասկանալու, իրարից վիրավորված լինելու և այլ հարցերի, նաև շատ հաճախ մարդիկ նվիրում են իրենց միակ բնակարանը հարազատներից որևէ մեկին, արդյունքում իրենք մնում են առանց բնակարան, որովհետև իրենց ոչ ոք չի խնամում, կան նման դեպքեր, կան ցավոք սրտի կան, որ մեր ազգին հարիր չէ, բայց այսօր արդեն կան, դրա համար պետք է այդ գործարքները կնքելու շատ զգուշ լինել։ Քաղաքացիական օրենսգրքի
594 հոդվածի կարգավորման համաձայն, որն է համարվում նվիրատվություն։ Նվիրատվության պայմանագրով մի կողմը նվիրառում, մյուս կողմի նվիրառուի սեփականության անհատույց հանձնում է կամ պարտավորվում է հանձնել գույք կամ իրեր։ Ինչ անում, տեսեք, արդեն օրենսդրական կարգավորումից հետևում է, որ նվիրատվության պայմանագիրը ոչ թե կոնկրետ գույքի հանձնումն է, այլ նաև նվիրատվության խոստումը։ Եթե խոստացել է նվերտալ, այսինքն արդեն դա դառնում է նրա կամքի արտահայտման ձևը, ինքը պետք է այդ նվերը տա։ Օրենսդիրը կարգավորում է նաև ձեր ասած հարցի ուղղակի պատասխանը, որը ինչ կարգով, որ որևէ մեկին գույք կամ գույքային իրավունքներ անհատույց հանձնելու կամ որևէ մեկին գույքային պարտականությունից ազատելու խոստումը, նվիրատվության խոստումը համարվում է նվիրատվության պայմանագիր և պարտավորեցնում է խոստացողին, եթե խոստումը տրվել է պատշաճ ձևով ու պարունակում է կոնկրետ անձին պարտավորությունից ազատելու մասին պարզ արտահայտված ցանկություն։ Օրենսդիրը իդեմս 605 հոդվածի քաղաքացիական օրենսգրքի տալիս է նվիրաբերության հասկացությունը, որի համաձայն նվիրաբերություն է ճանաչվում գույքը կամ որևէ իր հանդրոքութ նպատակներով նվիրելը։ Սա հիմնականում բարեգործություններին է խոսքը վերաբերվում, երբ որ կարող են շատ արժեքավոր, նույնիսկ շենքեր, շինություններ, պատմական արժեք ներկայացնող նկարներ, այս բոլորը գնում է համարվում են նվիրաբերություն եւ ոչ թե նվիրատվություն, այսինքն հանդրոքոտ նպատակներով մեկ նկար շատ արժեքով, ասենք Այվազովսկու նկարը նվիրենք, հնարավորություն ունենանք եւ նվիրենք մեր ազգային պատկերասրահին, հանդրոքոտ է, չէ՞, նպատակը, սա կդառնա արդեն նվիրաբերություն։ Այսքանը այսօրվա համար, կհանդիպենք հաջորդ ուրբաթ, մինչ նոր հանդիպում։